Սկզբից ուզում եմ փաստել հետևյալը։ Ես ներկայացնում եմ այն քաղաքական ուժը, որը լինելով խորհրդարանում ամենախոշորը ժողովրդական շարժմանը պաշտպանողներից, իր աջակցությունը բերեց և շարժմանը, և գործող կառավարության ձևավորմանը, և ժողովրդի թեկնածուի ընտրությանը։ Ուստի, այնինչ հարցնում ենք, ինչից խոսելու ենք, քննարկելու ենք, իհարկե նպատակ ունի, որպիսի ամեն ինչ մեզանում մեր երկրում լավ ստացվի, որպիսի ժողովուրդը շահի երբևէ ու երբևէ չհիասթափվի։ Սա որպես կարևոր նախաբան հարցերի դեպքում, որոնք կարող են թվալ խնդրահարույց, պրոբլեմատիկ, իհարկե այդպիսիք կան մեր երկրում ու կարևոր են։ Հիմա, հարգելի պարոն վարչապետ, այս համատեքստում երեք բան եմ ուզում առանձնացնել։ Մեկը, և դուք, և շարժման բոլոր մասնակիցները, և ժողովուրդը ինքը այդ ողջ ընթացքում առաջ էր քաշում մեկ կարևոր հանգամանք. Փոփոխություններ ամբողջական, մեն իշխանությունից ազատվելու հարց, իշխող ուժից ազատվելու հարց, հետևաբար ընտրություններ, արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որոնք կբացառեն որևէ վտանգ այդ թվում ժողովրդի կողմից ձևավորված ուժի նկատմամբ, ասենք վարչապետի իմպիչմենտի կամ չգիտեմ այլ, հա դուք օրինակ ձեր ելույթում խոսեցիք վտանգների դրսևորման պահով, երբ են տեղի ունենալու այդ ժողովրդական շարժման ընթացքում հրճակված արտահերթ ընտրությունները։ Երկրորդ, ժողովուրդը պահանջել է, պահանջում է, ունեցել է ցասում և այդ ցասումը շարունակելու է կրել բոլոր խնդիրների, պրոբլեմների, հանցագործությունների, դժվարությունների, դժբախտությունների արդիվ, որոնց վերաբերյալ կան մեղավորներ, երբ են պատժվելու մեղավորները, և երրորդ, երբ կբարձրանան թոշակները և աշխատավարձները մարդկանց ու որքանով, որտև գիտեք, որ դա լրջագույն, ծանրագույն խնդիր է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ պարոն Երխանյան հարցերի համար։ Մենք սկսեմ թոշակներից և աշխատավարձերից։ Մենք շատ հստակ խնդիր ենք ձևակերպել պետական եկամուտների կոմիտեի և ընդհանրապես կառավարության առաջ էականորեն ավելացնել պետական եկամուտները, և դա պետք է տեղի ունենա երկու հիմնական գործոնների հաշվին, երեք հիմնական գործոնների հաշվին։ Առաջինը ըստ վերի կրճատումն է և օրինականության ապահովումը։ Երկրորդը այն, որ մենք ասում ենք, որ գործարարները Հայաստանի Հանրապետությունում ազատված են որևէ կոռուպցիոն պարտավորությունից։ Եվ մենք հույս ունենք, որ կոռուպցիոն պարտավորություններից ազատված միջոցները կրկին կներդրվեն տնտեսության մեջ և այդպիսով անուղղակիորեն կնպաստեն պետական եկամուտների ավելացմանը, և մենք հույս ունենք, որ առնվազն մյուս տարվա պետական բյուջեում մենք կնախատեսենք այդ ավելացումները կենսաթոշակների և աշխատավարձերի։ Չնայած կա նաև այսպիսի մի խնդիր, որովհետև եթե պետական կառավարման համակարգին մենք արգելում ենք և ապահովելու ենք, որ զարտուղի ճանապարհներով եկամուտներ չունենան, բնականաբար նրանց կողմից հարց է ծագում աշխատավարձերի բարձրացման մասին, և մենք հույս ունենք հնարավորինս արագ դա անել։ Ես ասում եմ, որ առնվազն մյուս տարվա պետական բյուջեում դա պետք է արտահայտվի, և ես հույս ունեմ, որ մեր բյուջեի եկամուտների հավաքագրումը տեղի կունենա էական պրոֆիցիտով, և որ պահին մենք տեսնենք դրա հնարավորությունը, անպայման կիրագործենք։ Ընտրությունները մեկ տարվա ընթացքում, ես ասում եմ, որ մեր քաղաքական ուժին հեղափոխությունը անմիջական իրականացրած քաղաքական ուժերին իրենց քաղաքական շահի տեսակետից հենց այսօր է ձեռնտու ընտրությունները, հենց այսօր, օր առաջ։ Բայց ես իմ ելույթում ասացի, որ մենք չենք ուզում, որ այդ հարցը դիտարկենք բացառապես մեր քաղաքական թիմի շահերի տեսանկյունից, և ասում ենք մեկ տարվա ընթացքում, և այն քննարկումները, որ մենք միասին կունենանք, մենք հույս ունենք, որ կգանք ընդհանուր հայտարարի։ Եթե չգանք ընդհանուր հայտարարի, արդեն կտեսնենք, թե ինչպես ենք այդ որոշումները ի կատար ածում։ Ինչ վերաբերվում է մեղավորներին, մեղավորների մասին կա երկու հարցադրում, կա քաղաքական հարցադրում, որով ես ինքսել բազմիցս հանդես եմ եկել և շարունակում եմ հանդես գալ, և կա իրավական գործընթաց։ Իրավական գործընթացը ասում է հետևյալը, որ ցանկացած մարդ համարվում է ամեղ,
քանի դեռ նրա մեղավորությունը չի ապացուցվել օրենքով սահմանված կարգով։